او ده انتارابه شارجوم چلنی ورپسې څاور چونه کامل هیوان د ستیفاز او اسپساسا ژولایر گنوم سناتورا کورورتاین دغه میچوسنلو یوال یوال ور اولی کیچ افکتیو ور ساکان هیما زایر د کوم امپوتاسیا زایر د امپوزا ساکان هیما منک اورن کارستاکان هوتر ցանկան հոդի, կոնկազդրային հոդի, արեստական հոդեր, որ հնարավորություն է տալիս վիրայությունից հետո անմիջապես 10-12 օրից հետո հիվանդը կանգնում է ոտքի, եթե կոտրվածքի պայմաններով հիվանդը պետք է սպասի մինչև հենակներով քայլի մինչև կոտրվածքը լավանա, այս պայմաններում նա շատ շուտ քայլում է և առանց հենակների սկսում է իրեն աշխատանքը։ Այսպիսի հնարավորություններ կա նախ այ երկրաշարժան տարիներին մենք այդ բոլորը չունենք։ Ես ասում եմ, այս ժամանակ ավելի շատ թերապևտիկ կոնսերվացիայի միջոցներով էինք մենք բուժում։ Ես հիշում եմ, երբ որ ես եկա Ստեփանավան շրջանային հիվանդանոց որպես վիրաբույժ աշխատելու, այն ժամանակ հերթականությամբ ամեն վիրաբույժի մեկ ամիս տրվում էր մի պալատ, ընդամենը մեկ պալատ կար, վնասվածքների պալատ, տրվում էր վիրաբույժներին, վիրաբույժները դժկամությամբ էին տանում այդ հիվանդներին, որովհետև դա ինչ էր, միայն գիպսային վիրակապ ծայրեղ դեպքում ազդրի ասենք օսթեոսինթեզ մեխով եւ այլը։ Սակայն այժմ կոնսերվացի մեթոդները աստիճանաբար հանվում են պրակտիկ կիրառություն, գալիս է վիրաբուժական կայուն օսթեոսինթեզի մեթոդը, որը հնարավորություն է դնում շուտ ապակին ու շուտ ոտքի կանգնել եւ աշխատանքի առնել։ Հայաստանում ներդրված է Ելիզարելի ապարատի Ելիզարելի բուժման ապարատային միջոցը ներդրված է Հայաստանում շատ վաղուց։ Նա ոչ թե այսօր Ստեփանավանում էլ ներդրված է։ Ես օգտվելով առիթից պետք է ասեմ, որ այսօր Ստեփանավանի հիվանդանոցը նորից գտնվում է առաջնային շարքերում։ Իշնորիվ այդ շատ հիանալի կոլեկտիվի և նրա ղեկավար Պավլովա Միխայել Ալեքսեյի։ Հիվանդանոցը ճիշտ է կառուցվել է գերմանացիների կողմից, բայց պետք է նայել այսօրվա վիճակով, կարծես թվում է թե երեք են հանձնել այդ հիվանդանոցը շահագործման, երեք են սկսել ընդունել։ Նախանձել կարելի է նրա ռեանիմացիոն բաժամունքի սարքավորումների արկայությանը։ Նախանձել կարելի է վիրահատական միջոցների տեխնիկական սարքավորումների արկայությանը։ Բոլորը ֆիրմա, բոլորը գերմանական, չունի այդ հնարավորությունը և ոչ մի կարող եմ ասել, հանրապետական մեր հիվանդանոցների շատ-շատերը նախանձել կարելի։ Եվ այդ բոլոր միջոցները այսօր պահպանվում են իշնորիվ այդ կոլեկտիվի, իշնորիվ նրա շատ համուտ, վիրաբույժ, մասնագետ։ Մենք ձեր կանդրադառնանք Միխայել Ալեքսեյիչին, որովհետև բացի այն, որ մենք հիմա կխոսենք, մեր առաջիկա հաղորդումներից մեկում նա կլինի մեր հյուրը և մենք ավելի մանրամասն կանդրադառնանք այդ թեմային։ Մերժան ջան, ես ուզում եմ խնդրել, որ դուք ասեք ձեր ինստիտուտի կապերը համաշխարհային, արտասահմանյան այն երկրների հետ, այն միջազգային ստանդարտների հետ, ինչպես ինստիտուտ, ինչպես բարձրագույն բժշկագիտության կենտրոն, ինչ հարաբերություններ կան։ Նախ ասեմ, որ մինչ երկրաշարժան դեռ խորհրդային տարիներին, իհարկե, ֆինանսական պայմաններից ելնելով, մեր ինստիտուտը շատ ավելի սերտ կապերի մեջ էր, միջազգային կապերի մեջ էր, տարբեր երկրների հետ, թե Ռուսաստանի, թե Ամերիկայի, թե Ֆրանսիայի, այսինքն ինչ կերպ համագումարների, կոնֆերենցիաների, սեմինար պարագունքների եւ այլը, եւ քանակապես շատ էին մասնակցում, եւ որակապես շատ ավելի սերտ կապերի մեջ էր։ Վերապատրաստ, մանրամասն տարիներին մեր բոլոր մասնագետները անցան վերապատրաստում արտասահմանում, մեր բոլորը կարողացան կայուն գիտելիքներ ձեռք բերել, եւ ոչ միայն դա, իրենց փորձը փոխանակել արտասահմանային մի շարք երկրների հետ։ Իմիջիայլս ասեմ, որ Երևանի վնասվածքաբանության ինստիտուտը, կենտրոնը այժմ համարվում է ընդհանրապես թե SNG-ի եւ թե նրանից դուրս առաջատար ինստիտուտների շարքում։ Չկա մի վիրաբուժական միջոց, բուժական, չկա մի մեթոդ, որ կիրառվի, ասենք, Ռուսաստանում, դա թող լինի Բողոնաշարի սարվածությունների դեպքում, դա թող լինի կոտրվածքների դեպքում, դա թող լինի ներհոդային վնասվածքների դեպքում, դա թող լինի ոսկրային ուռուցքների դեպքում,
գրավում է առաջատար տեղը։ Շատ շատ է երել, երբ որ ասենք մեր Հայաստանի բնակիչը մեկնում է Ռուսաստան, դիմում է այնտեղ որևիցե մի վնասվածքա բանի, ինչ որ մի կենտրոնական հիվանդանոցում, այնտեղ ասում են, որ բա դուք Հայաստանում ունեք շատ լավ մասնագետներ, թողել եք այդ մասնագետներ, ինչու եք եկել այստեղ։ Այսինքն մեր մոտ կատարվում է բոլոր վիրահատությունները եւ բոլոր բուժական միջոցները, կիրառվում է այսօրվա ժամանակակից միջոցները, կիրառվում է բուժման համար։ Մեզ մոտ շատ են հաճախում Վրաստանից, Վրաստանի քաղաքացիները արդեն արտասահմանից գալիս են բուժման։ Արտասահմանից, դե չեմ խոսում ախալ քաղաքից, ախալ ցխայից, դա մեր հայրերն են գալիս, բայց Վրաստանից վրացիներ են գալիս։ Գալիս են ենդոպրոթեզավորման, այսինքն արհեստական հոդ տեղադրելու համար։ Եվ շատ շատերն են գալիս։ Եվ գալիս են նորից մեկը մյուսին փոխանցելով, այսօրվա այս պահով ես ինստիտուտում ունեմ մեկ հիվանդ, որը նախապատրաստում է երկրորդ հոդը արհեստական հոդ տեղադրել։ Մեկը տեղադրվել է կոքսարտրոզի, երկկողմանի կոքսարտրոզի կապակցությամբ, մեկը վիրահատվել է գող լինելով, հիմա վիրահատվում է երկրորդ հոդը վերջում։ Այնպես որ մեր մոտ այսօրվա միջոցով եւ գիտական եւ պրակտիկ բուժական աշխատանքները գտնում են բարձր մակարդակի վրա, եւ շատ հաճախ եւ Մոսկվա եւ Կիև, Ուկրաինա, Ռուսաստան ու հիմա արդեն մի քիչ ավելի քիչ արտասահմանյան այլ երկրներ, Ամերիկա, Ֆրանսիա, էլի գնում են։ Ճիշտ է, քիչ քանակով, եզակի դեպքեր մեծ գնում են։ Այնպես որ կապ կա։ Իսկ շատ լավ իմանալով ձեր ընկերական փոխհարաբերությունները Միխայել Ալեքսեյիչի հետ, դուք հաճախ եք լինում մեր հիվանդանոցում։ Այո։ Դա որպես հոգու կանչ, թե ինչ որ աշխատանքային ինչ որ։ Ես ասեմ, որ այն, որ ես Բաբյան Միխայել Ալեքսեյիչի հետ մտերիմ ընկեր եմ, դա գաղտնիք չէ։ Եվ ես հպարտ եմ, որ ունեմ նման ընկեր, նման մասնակից, նման մարդու հետ եմ ընկերությունում։ Ինչ բոլորս ենք ասած։ Այո, դու ես գիտեմ, որ Ստեփան Բնակչյանը շատ է սիրում նրան, եւ որպես մասնագետի, եւ որպես մարդու։ Սակայն ես նաեւ ընդհանրապես Հայաստանի առողջապահության նախարարության կողմից որպես կոնսուլտատ խորհրդատու նշանակված եմ Վանաձորի Ստեփանավանի Տաշիրի շրջանային հիվանդանոցներում խորհրդատվական աշխատանքներ կատարելու համար։ Այդպես որ արդեն անկախ այդ հանգամանքից, իմ փոխհարաբերությունից Միխայել Ալեքսեյիչի հետ, ես պարտավոր եմ ի պաշտոնե գալ այստեղ խորհրդատվական աշխատանքների եւ ինչ խոսք երբեմն վիրահատություններ կատարելու։ Շատ հաճելի է։ Մերժան ջան, ուզում եմ, որ դուք անդրադառնաք այն հարցերին, թե երբևէ ձեր կյանքում հետաքրքիր դիպված դեպք, ինչ-որ դիլեմատիկ այնպիսի մի պրոբլեմ, որ դուք կարողացել եք հաջողությամբ հաղթահարել եւ դուրս գալ այդ իրավիճակից։ Գիտեք, նման դեպքեր, եթե կապված իմ մասնագիտության հետ, նման դեպքեր շատ են եղել։ Ես մեկ ամիս Հարաբաղյան պատերազմի տարիներին մեկ ամիս գտնվում էի Ստեփանակերտի կենտրոնական հիվանդանոցում, եւ օր ու գիշեր մենք այդ դժվարին պայմանները, ինչպես դուք նշում եք, օր ու գիշեր ունենում էինք հիվանդներ, եւ կյանքի մահու պայքար էր գնում, չգիտեիր տվյալ հիվանդի վերջույթը ամպուտացնել, թե թողնել, ինչպես վիրահատել, որովհետեւ այդ պատերազմը մեզ շատ բան սովորեցրեց։ Եվ ես պետք է նշեմ, որ նախա պատերազմյան, նախա երկրաշարժային տարիները մենք ընդհանրապես հրազենային վերքերի մասին գիտեինք գրականությունից, պատերազմի շրջանի գրականությունից, նրա բուժման մեթոդները ինչպիսին պետք է լինեն եւ այլ եւ այլ։ Եվ երբ որ սկսեց Ղարաբաղյան պատերազմը, պրակտիկ գործունեություն չկա բնականաբար, չունենք մենք պրակտիկ, չունենք համդություն։ Երբ որ սկսվեց Ղարաբաղյան այդ պատերազմը, երկրաշարժը տեղի ունեցավ, ապա պատերազմը, մենք արդեն նոր բան մտցրեցինք բժշկագիտության ասպարեզում կապված հրազենային վերքերի բուժման հետ, որտեղ այն, ինչ որ կար պատերազմը, դա հին էր, նա արդեն այլևս չէր կիրառվում։
Եվ մենք մեծ փորձ ձեռք բերեցինք այդ վերքերի, սարսափելի վերքերի, իսկ ասեի, երբեմն ամպուտացված ոտ վերջույթների, ջնջխված վերքերի հետ։ Եվ այնպես որ մենք Ստեփանակերտում, եւ ինչու միայն Ստեփանակերտում, արդեն ինստիտուտում էլ, երբ որ բերում են, մենք ունենք կապ ունենք երբեմն դժվարին պայմանների հետ, դեպքի հետ դժվարին, չգիտեր ինչ կերպ Եմ ուրախանում էր, երբ որ հաջողության էր հասնում տվյալ հիվանդի, կամ փրկում էր կյանքը, կամ նրա վերջույթն էր փրկում ամպուտացիայից, կամ լավանում ապաքինվում գնում էր։ Այնպես որ այդպիսի դեպքեր եղել են, շատ շատ եղել։ Որպես Ստեփանովանցի, ես ուզում եմ դուք զուգահեռներ անցկացնեք նախաերկրաշարժան Ստեփանավանի և հետ երկրաշարժան Ստեփանավանի միջև։ Ինչպես ասեցի, ես շատ շատ եմ սիրում իմ քաղաքը, իմ Ստեփանավանը։ Եվ թե ինչու ես ասեցի։ Ես մի բան ասեմ, որ երբ որ ես Երևանից մեկնում Ստեփանավան, իմ երեխաները ասում են, որ ես մեքենան շատ ավելի արագ եմ ընթանում, քան երբ ես վերադառնում եմ Ստեփանավանից Երևան։ Երբեք չեմ մտածել, որ ես Երևանի բնակիչ եմ։ Ես միշտ համարել եմ ինձ Ստեփանավանի բնակիչ։ Եվ արագ բաց չեմ թողնել անընդ մեջ գալ Ստեփանավան։ Այդ իսկ կապակցությամբ ինձ ուրախացրել է և տխրեցրել է թե Ստեփանավան քաղաքի հաջողությունները և թե անհաջողությունները։ Ինչ խոսք, երկրաշարից հետո, երբ տեղի ունեցավ այդ դժբախտությունները ու դրա կողքին այդ շինությունների, ոնց որ ասում են, փլուզումը շատ տխրեցրեց ինչպես ինձ, այնպես ձեզ, մյուսներին, մեր բոլոր ստեփանավանցներին, կարծես թե բոլորի երեսներին այն ժպիտը, որ կար, այն լորվա, պարզունակ ժպիտը, որ կար, կանգ առավ կյանքը, և այդպես մթագնեց մի անգամից և ամբողջ քաղաքը, փլուզվեց մեր շատ սիրելի տուրիստական հանգրվան, տուրբազան, այս կերպ ասած, մեր հանգստյան տունը, մշակույթի, այո, մշակույթի, կուլտուրայի պալատը, բոլոր օջախները, բոլոր կարևորագույն օջախները փլուզվեցին, վերացան, կարծես անցան գետնի տակ, եթե այսպես կարելի ասել։ Նու մի արժամանակ դա տևեց, թե հիմա դե կառավարության անուշադրության հետևանք է, թե ֆինանսական բազայի, ոնց որ ասում են, բացակայության հետևանք է։ Ստեփանավանը մոռացված էր նախկին իշխանությունների կողմից։ Ստեփանավանը մինչև վերջին քանի տարի։ Այո։ Ես պետք է այսօր արդեն ասեմ, որ կարծես Ստեփանավանը ենթարկում է ռեանիմացիայի, վերակենդանացմանը ենթարկում։ Ես ուրախանում եմ, երբ տեսնում եմ արդեն ասֆալտապատ փողոցներ։ Ես ուրախանում եմ, երբ տեսնում եմ լուսավոր փողոցներ, լուսավորություն եմ տեսնում։ Ինչ էր մեր այգին, վերածվել էր մի անկյուն, մթագնած մի անկյան, որ աղբատեղի, տղաների հավաքատեղի, որտեղ երեկոյան ոչ թե աղջիկներ, այլ տղաներ էլ վախենում էին անցնել։ Այժմ ինչ է մեր այգին, լուսավոր խաղահրապարակներով, երեխաների ճիչով, ուրախանում ես, երբ մտնում ես։ Իմիջիայլոց ես պետք է ասեմ, որ ես վերջերս մեկ գործի կապակցությամբ եղա քաղաքապետ Սարգիս Վարակեշյանի մոտ։ Դուք պետք է տեսնեիք, թե նա ինչ խանդավառությամբ պատմում էր, այսպես խանդավառ աչքերով, երասկոտ աչքերով վաղվա Ստեփանավանի մասին, որ ինչպեսի սպորտային համալիր պետք է կառուցվի, կուլտուրայի օջախի ֆինանսավորումը արդեն կա, ադմինիստրատիվ շենքի շինարարությունը արդեն կա, փողոցների ասֆալտապատումը, քանի փողոց պետք է հաջորդ տարի ասֆալտապատվի, քանի փողոց պետք է լուսավորվեն նորից, միթե այդ բոլորը ուրախանալու առիթ չի տալիս։ Ստեփանավանցուն։ Եվ ես երազում եմ այն օրը, որ ես նորից էլի պետք է միշտ վերադառնամ։ Եվ գալիս համոզվում ենք անճշմարտությանը, թե մեր տունը մենք պիտի կառուցենք։ Այո, եւ ես համոզված եմ, այո, որ Սարգիս Ղարակեշյանի գործնեությամբ հենց այդպես էլ հաստատվի։ Ես համոզված եմ, որ նա նորից կվերընտրվի, եւ նա դեռ խոսք ունի ասելու Ստեփանավանցիներին, եւ նա դեռ գործ ունի անելու Ստեփանավան քաղաքի համար։ Մի Ստեփանավան նորից կդառնա այն սիրելի, կանաչապատ, ծաղկազարդ Ստեփանավանը։ Նորից անդրադառնանք ձեր մասնագիտական գործունեությանը։ Շատ հաճելի է, որ դուք գիտական արդեն մի քանի մտքի հեղինակ եք։
ես ուզում եմ իմանալ, չեք շարունակում արդյոք ձեր գիտական գործունեության։ Կա, շարունակում եմ, ճիշտ է, մի քիչ երկար է, մի քիչ դեռ երկարում է, բայց շուտով երևի դոկտորական կոչման մասին է խոսքը։ Դոկտորական թեզը աշխատանքներ տալու են, շուտով երևի թե նա կստանա իր վերջաբանը։ Ես սիրելի բարեկամներ, մենք կունենանք մեր հաջորդ դոկտորը բժշկագիտության ասպարեզում, անձինս Մերուժան Մանաշյանի։ Եվ վերջին հարցը, ինչպես եք վերաբերվում Ստեփանավանից եկած ձեր հիվանդներին։ Մասնավոր հարց արդեն, մասնավոր հարց է։ Ինչպես կարող եմ վերաբերվել ես ձեզ, իհարկե։ Լավ, անմիջապես ընդունում եմ։ Բոլորը գալիս են, ես Ստեփանավանցի եմ, իհարկե չի Ստեփանավան քաղաքից, Ստեփանավան շրջանի ցանկացած գյուղերից գալիս են ինձ մոտ, տարբեր հարցերով, տարբեր թե խորհրդատվական հարցերով, հիվանդության կապակցությամբ, թե եւ բուժման հարցերով իհարկե, եւ ստացիոնար բուժման, եւ ամբուլատոր բուժման աշխատում եմ հնարավորության սահմաններում գոհացնել, որպեսզի ինձանից գոհ հեռանան։ Դա ինչ հարց էլ լինի, նորից եմ կրկնում, երեխաների հետ կապված, զորակոչկային տարիների երեխաներ են գալիս, որ պետք է մի քանի օր ասենք ստիպված հետազոտվեն, մինչև ստանան իրենց պատասխանը, դե հասկանալի է, այդտեղ քնելու հարց է, ուտելու հարց է, մնալու հարց է։ Աշխատում եմ հնարավորության սահմաններում կարճացնել, մեկ օրվա մեջ վերջացնել այդ աշխատանքները, եւ որպեսզի երեխաները հետ վերադառնան Գան Ստեփանավան։ Այնպես որ իմ Ստեփանավանցների, իմ սիրելի Ստեփանավանցների նկատմամբ ես բացարձակ կողմնապահ եմ այնտեղ, երբ իմ աշխատանքը։ Բոլորովին վերջերս օգոստոսի 20-ին մենք նշեցինք մեր քաղաքի տոնը։ Այո։ Ես կուզենայի ձեր գնահատական այդ քաղաքի տոնի արդի։ Շատ ուզում նալից էր, երբ ես ցավոք սրտի ես փոքր հիվանդ էի, չկարողացա ներկա լինել այդ միջոցառմանը, բայց ամբողջ տեսագրությունը ես նայեցի հեռուստատեսից։ Իշնորհիվ Ֆորտունա հեռուստաընկերությանը։ Իշնորհիվ այս այո հիանալի հեռուստաընկերությանը, որը դեռ ինձ թվում է շատ կզարգանա, շատ կաճի։ Եվ ես տեսա ամեն ինչ, տեսա հյուրերին, տեսա պատվավոր քաղաքացիների կոչման արժանավայել ազնվորություններին։ Ինչ խոսք, եթե դուք հիշում եք Ստեփանավանում նախկինում կար քաղաքի տոն, երկի տոն, հիշում եք Արչասարի Սարալանջին փռված այդ ամբողջ հս բազմությունը, ուրախանում էր, երգում էր, պարում էր, խանդավար երկու պարի տոն էր, այնպես որ հիանալի է նման միջոցները, նորից ես այստեղ չեմ եկել գովազդային ինչ որ բարձր, բայց միթե պարշչի, որ դա նորից քաղաքապետի շնորհիվ, նորից քաղաքի ակտիվի շնորհիվ նորից տեղի ունեցավ։ Ձեր լումանը շատ կարծեմ այդ գործում, չէ, ոչ թե որոշ, այլ հայագին, այնպես որ հիանալի կլինի, որ վերականգնվի նաև երկի տոնի պահերը։ Ունենք այդ ծրագիրը, ունենք այդ ծրագիրը։ Եվ Ստեփանավանի բնակչությունը նորից ու նորից մեծ խանդավառությամբ ինձ թվում է կմասնակցի այդ տոնակատարությանը։ Այո, այդ ծրագիրը ունենք, և սերևույթին մենք հաջորդ տարի ամռանը կանենք քաղաքի տոն, երկի տոն, և ինչպես միջ սեպտեմբերին էինք անում քաղաքի տոնը, Ստեփանավանի քաղաքի տոնը կտեղափոխենք սեպտեմբեր։ Շատ հաճելի է քաղաքապետարանի որոշմամբ։ Անշուշտ մենք անդրադարձանք Ֆորտունա հեռուստաընկերության գործնեությանը, իհարկե անգնահատելի դեր և ծառայություն ունեն մեր քաղաքի համար, նրա աշխատանքային կոլեկտիվի յուրաքանչյուրը անդամ ինքնազոհությամբ և աշխատում Ստեփանավանցիների համար, ցավոք տեղային պայմանները շատ սուղ են, ինչպես տեսնում եք, տարածքները շատ։ Ինձ թվում է, որ երևի այդ հանգամանքը նկատի կունենա մեր քաղաքապետարանը, եւ ինչ որ մի տարածք ավելի լավ, ավելի հնարավորություններով հարուստ տարածք, անշուշտ անհրաժեշտ է դրամադրի, որովհետեւ այսօր մանավանդ որ տեխնիկական հագեցվածությամբ մեր հեռուստաընկերությունը չի զիջում հանրապետական ցանկացած հեռուստաընկերության, ցանկացած
Դակ էլ մի համար մեկը, թե երկուսը, թե Արմենիան, մի եվ նույնն է։ Եվ հմտությամբ մեր երիտասարդները, մեր տղաները, չեն զիջում ոչ մի պրոֆեսիոնալ։ Ասեմ, որ նախկինում, երբ ես Ստեփան Ավան եի գալիս, հեռուստացրագրերը ինքանել ձգտում չկար նայելու, բայց այսօր, երբ ես արդեն 20 օր է Ստեփան Ավան քաղաքում եմ մարզակուրտն եմ անցկացնում, այսօր անընդ մեջ ես միացնում եմ ֆորտունա ծրագրերը, որովհետև ամեն ինչ կա այդ ծրագրերը, հագեցված ծրագիր է, և քաղաքական առումով, և մեր Ստեփան Ավան քաղաքի բնակության լուսաբանման, և գովազդների, և այս ծրագիրները, որ դուք եք տանում, այնպես որ հիանալի… Շնորհակալություն Ֆորտունա հեռուստաընկերությանը։ Այո, այո, շնորհակալություն, և մենք հույսով ենք, որ դեռ… Մեր ժանյանը ամենավերջին հարցը։ Այո։ Դուք որպես բժիշկ, այո, որպես քաղաքացի, ինչպես կգնահատեիք Ստեփան Ավանը, Ստեփան Ավանի առողջարանային պայմանները, Ստեփան Ավանի օդը, բնակլիմայական պայմանները, առողջապահության հետագա նորից օբյեկտ վերականգնելու, որպես նորից առողջարանային քաղաք կառուցելու? Դե եթե դուք հիշում եք, մենք ունեինք մի շատ գեղեցիկ մանկական առողջարան, Դուլաքարայի մանկական առողջարան, Սոճուտ առողջարան։ Եթե դուք հիշում եք, մենք ունեինք կարդիոլոգիայի ռեանիմացիոն, ռեհաբիլիտացիոն կենտրոն, մի հիասքանչ շենքերով հարուստ, որը ցավոք թալանվեց եւ այո փլուզվեց ամեն ինչ։ Դեռ չկառուցված փլուզվեց։ Այո, դեռ չկառուցված փլուզվեց։ Միթե այդ բոլորը չեն խոսում այն մասին, որ Ստեփան Ավանի բնակլիմայական պայմանները շատ նպաստավոր են եւ երեխաների օրգանիզմի համար, եւ թե ընդհանրապես մարդու առողջության համար։ Այնպես որ համոզված եմ, որ կգա ժամանակաշրջան, երբ մեր Ստեփան Ավանը նորից կապրի իրեն վերելքը, և նորից ու նորից այստեղ կգան մարդիկ առողջանալու, կազդուրվելու, ապաքինվելու և հանգստանալու համար։ Ես հիշում եմ այն տարիներին, երբ Ստեփան Ավանի ամառը, Ստեփան Ավանի բնակությունը կրկնապատկվում էր, քառապատկվում էր, կգա այդ օրը, կգա օր, երբ Ստեփան Ավանը տուն ունենալ, Ստեփան Ավանը բնակիչ լինելը, դա կլինի հպարտություն ընդհանրապես։ Հենց այս լավատեսական նոտայով էլ ուզում եմ հրաժեշտ տալ ձեզ, բարեկամներ, ուզում եմ հիշեցնել ձեզ, որ մեզ հետ էր Հայաստանի վնասվածքաբանության, օրթոպեդիայի, ճառագայթաբանության և այրվածքների կենտրոնի, Սուրբ վնասվածքների բաժնի վարիչ, մեր համակաղակացի, մեր ընկեր ու բարեկամ, մեր ուժան Մեսրոպի Իմանասյանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Բարի գիշեր։